Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիկի եթերում զրուցելու եմ Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ, գրող, հրապարակախոս Հակոբ Նալբանդի հետ։ Ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիկին։ Բարև ձեզ, պարոն Նալբանդ։ Ազու բարին, պարոն Կիրակոսյան։ Դուք ինչպես եք մեկնաբանում հայ-իրանական զորավարժությունը, արդյոք սա պարունակում էր իր մեջ քաղաքական ուղերձ, թե ոչ։ Այո, 100% շատ մեծ ուղերձ է այս մեկը։ Ես կկարծեմ, առանց ամերիկյան ինչ որ ամերիկյան carte blanche-ի համաձայնության այդպիսի բան հնարավոր չէ։ Եւ այստեղ գա կարծեք թե ամերիկյան եւ իրանյան ուղերձ ուղղված Ադրբեջանին։ Ինչքան ալ լարվածություն կա Իրանի եւ Ամերիկայի մեջ, մենք կու գանք անպայման հարցի մեջ, որով վաղը շատ կարեւոր հանդիպում կա, բայց այստեղ ուղղակի ուղերձ կա։ Ադրբեջանի կարծեք թե աշխարհաքաղաքական դիրքը շատ կթուլանա, շատ թուլանալու է, հատկապես երբ առաջ ասված ինչ որ համաձայնություններ տեղի ունենան, եւ չեմ ասել, չեմ կրնար ասել, որ վաղվա հանդիպումը համաձայնության հասնելու հանդիպում է, ավելի ճիշտ այդ մեկը ինդիկատոր է, ամեն մեկ կողմ իր դիմացի կողմին փուրսը պիտի փորձե գտնի, ճնշե, պիտի գիտնա, որ ինչպիսի ուղղվածություններ պիտի գտնեն, շատ կարևոր հանդիպում է անշուշտ։ Իսկ ինչ կմնա, տեսեք, շատ հետաքրքրական է Հայաստանի դիրքորոշումը։ Հայաստանը այդ յուրահատուկ երկիրներն է, որ Նարեկ ջան, հնարավորություն ունի Իրանի հետ զինավարություններ կատարել եւ նույն ժամանակ ամերիկյան, գիտեք, զորքը պիտի գա այստեղ զինավարություններ կատարենք, որոշակի մենք ինչքան ալ մենք հիմա ՀԱՊԿ-ի այդ զինավարություններին չենք մասնակցել, բայց մենք վերջը վերջո այդ բաց դուռը ունենք Ռուսաստանի հետ։ Ինչպես արդյոք այդպիսի երկիր կա, որ Ամերիկայի հետ, Ռուսաստանի հետ եւ Իրանի հետ հնարավորություն ունի զինավարություն կատարելու։ Ես չեմ, արդյոք մեզ մե անկախ աս բոլորը անշուշտ ձևավորվեցավ, մեր իշխանություններու հնարամտությունը չէ, որ այստեղ հասուց մեր այս մանևրելու այս մեծ հնարավորություն Հայաստանի, ուղղակի աշխարհաքաղաքական դասավորումները մեզ այսպիսի կարևոր գեոպոլիտիկ դիրքի մեջ տեղավորեցին։ Հուսամ, ուղղակի մեսեջ է այս մեկը Իրանեն, որ հանկարծ Ադրբեջանի ախորժակը չսրվի, գիտեք, ինչքան ար հիմա Ամերիկան Իրանին ճնշման տակ դեպի սեղան կհրավիրե, բայց ինչ որ ցած տոկոս կա, որ Իրան-ամերիկյան բախումներ տեղի ունենան։ Անշուշտ այդ բախումները մենք չենք պատկերացնել մեծ մասշտաբի վրա։ Ես կուզեմ հանգստացնել մեր ժողովրդին, որ այդպիսի բախումներ չեն կատարվելու երբեք։ Մենք տեսանք ամենածանր ժամանակներում, երբ Ղասեմ Սուլեյմանին սպաննվեցավ, երբ Ղազզեի հարցերը Իրանը ուղղակի մատ ուներ այդ հոկտեմբեր 7-ի այդ հարցերու ժամանակ, վերջը ինչպիսի անդրադարձեր եղան, ուղղակի հրավառություն էր 1 միլիարդ դոլարանոց։ Այսինքն ոչ մեկը թող չի կարծի, որ Ամերիկա Իրան այդպիսի մեծ բախման կերտան։ Այդ մեկը միայն Իսրայելը կերազե, իսկ Իսրայելի վարչապետը, գիտեք, հիմա շատ նեղ դրության մեջ է։ Այսօր Իսրայելի օդուժեն, ծովային ուժերեն, ցամաքային ուժերեն, հատուկ սպասարկությունեն հարյուրավոր սպաներ, զինվորներ իրենց զենքը վար դրած են եւ Նեթանյահուի դեմ մեծ բողոքի ցույցերը սկսած են, կհեռանան բանակեն, Նեթանյահուն չի գիտեր ինչ պիտի ինե։ Այսինքն աս ֆոնի վրա շատ շատ ստրատեգիական, իսկապես շատ կարևոր արժեք ունեցող զինավարություն է հայ-իրանական այս զինավարությունը, որ մե անպայման Ադրբեջանը պետք եղած դասերը քաղեց, իզուր չէ, որ Ադրբեջանը անկապ տեղը կհարվածե Ջերմուկի վրա կամ ինչ որ Գորիսի ուղղությամբ, այդ սահմանների ուղղությամբ, ինքը ներքին սպառման համար է այդ մեկը։ Իսկապես Ալիևն ալ սկսավ կարդալու, երբ հասնի Իրան-Ամերիկա որոշակի մակարդակի հարաբերությունները, այսինքն սկսին ինչ որ ընդհանուր հայտարարի գալ, ես կկարծեմ ամենամեծ տուժող Ադրբեջանը պիտի լինի, Ադրբեջանի աշխարհաքաղաքական դիրքը շատ զորավոր անկում պիտի ապրի, իսկապես պիտի մեկուսանա Ադրբեջանը եւ հյուսիս հարավի արժեքը ես կկարծեմ, որ բազմաթիվ անգամներ պիտի կրկնապատկվի։ Մենք չմոռանանք, Նարեկ ջան, Նարեկ ջան, Իրանի մեջ շատ մեծ քանակությամբ գազի, յուրանիումի, նավթի մշակ բաներ կան, պաշարներ կան, եւ այս մեկը անպայման պիտի Ամերիկան օգտագործի։ Արդյոք պատահական չէ, որ այսօր New York Times-ը գսե, New York Times-ի մեջ շատ կարևոր հոդված կար, New York Times-ը սպրդումներ մեզ կփոխանցեր, գսե Իրանի բարձրաստիճան սպաները, իշխանավորները մեծ ճնշում կբանեցնեն, պատկերացրեք, ուր հասած է Խամենեիի վրա, այսինքն հոգևոր առաջնորդի վրա, որ անպայման պետք է մենք զիջումներ անենք, որ Ամերիկայի հետ ինչ որ համաձայնության հասնենք։ Իսկ անոր փոխարեն, ասում Մեսուդ Փեզեշքյանի խոսքն է այս մեկը, Եւ մենք չմոռնանք արտաքին գործերու նախարար Արաքչիի հայտարարությունը, որ Իրանը դուռերը բաց կձգի ամերիկյան հսկա ընկերություններու Chevron-ի կամ մյուս ընկերությունները, որ քան եւ Իրանի մեջ ներդրումներ կատարեն։ Մենք չմոռնանք Իրանը շատ մեծ ընտիր մետաղներու մեծ պաշարներ ունի, հատկապես յուրանիումի, որու շատ խիստ կարիք ունի Ամերիկան։ Եւ այս բոլոր մեկ պատճառով կ'ընէ Իրանը, խուսափելու անշուշտ, քանի պատճառ ունի, նախ խուսափելու ամերիկյան հարվածներէն, երկրորդը ռեժիմը կը զգայ, որ եթե այս անգամ եթե կոմպրոմիսի չերթայ Ամերիկայի հետ, իսկապես պիտի հարվածվի։ Երրորդ, Իրանի մեջ տիրող իսկապես ծանր սոցիալական պայմանները Իրանի մոլլայական ռեժիմը այսպիսի կտրուկ քայլերու կը դիմէ։ Ես կը կարծեմ, որ այս անգամ որոշակի հայտարարութեան կը հասնին, ընդհանուր համաձայնութեան կը հասնին, վաղը գիտենք մենք Օմանի մեջ անուղղակիօրէն հանդիպումներ տեղի պիտի ունենան, Իրանը պիտի գլխավորէ Արաքչին, իսկ Ամերիկան Վուտքոֆը, Ամերիկայի հատուկ բանագնացը Միջին Արեւելեան հարցերով եւ Իրանի հարցերով։ Ես կը կարծեմ այս անգամ լուրջ հենք կայ, որ ինչ որ բանի հասնին, եւ այսպիսով, գիտեք, Հարավային Կովկասի մեջ իսկապես ռուսական հեգեմոնիան կտրվելու է։ Եւ ես կը կարծեմ, եթե Իլհամ Ալիև ճիշտ քայլեր, Չշեղվելով այս զորավարժությունների թեմայից, Իրանը ուղիղ պաշտոնապես հայտարարել է, որ զորավարժությունները սահմանային անվտանգությունն ապահովելու նպատակ ունեն, շեշտելով Իրանի եւ Հայաստանի սահմանային տարածքներում որևէ վտանգ չկա։ Դուք ինչ եք կարծում, ինչու է, երբ որ նշում եք, սա Ալիևին էր ուղղված այս զորավարժությունը, ենթատեքստը Ալիևին էր ուղղված, ինչու է Իրանը ցանկանում ցույց տալ, որ հայ-իրանական սահմանին վտանգներ չկան։ Որովհետև, գիտեք, աս, երբ որ հյուսիս հարավի, երբ որ Իրան-Ամերիկա համաձայնությունը ինչ որ ընթացք կառնէ, դա Աստված որ շուտով այս ընթացք կառնէ, կհասնին, եւ ամենակարևոր ելքն է Իրանի դեպի Եվրոպա, դեպի Սև ծով, այսինքն Պարսից ծոցը Սև ծովին կապող ամենաապահով ճանապարհն է Հայաստան, Վրաստանը։ Իսկ Ալիևը, անշուշտ, անոր ետևը թաքնված միշտ Ռուսաստանը, անընդհատ կը խափանեն այս գործով, այս ընթացքը, որովհետև Ռուսաստանի իսկապես դիրքերը, ինչպես ասի, ռուսական հեգեմոնիայի կտրուկ անկում է, ռուսական գոյության իմաստը կը կորցնի, նախ Ղարաբաղի հարցը արդեն ձևով մը իրենք այսպիսի կոշտ ձևով լուծեցին, Ռուսաստանի գոյության իմաստները մեկն ալ վերացավ Հարավային Կովկասի մեջ, եւ բան Իրանը շատ լավ գիտէ, որ Ադրբեջանը կը սպասէ այսպիսի հարմարագույն առիթը, երբ որ տեղի կունենայ ամերիկա-իրանական բախում, որ դա Աստված որ տեղի չունենայ, կկարծեմ որ տեղի պիտի չունենայ, ինքը ուղղակի այդ առիթէն պիտի օգտվեր։ Իսկ Իրանը կ'ըսէ, որ եթե նույնիսկ այդպիսի բան տեղի ունենայ, մենք այստեղ պատրաստ ենք մեր սահմանը Հայաստանի հետ, որը շատ պատմական սահման է, 5000 տարվա սահման է, հայ-պարսկական հարաբերությունը դարերու խորքէն կու գան, այդքան հին սահման է, եւ ոչ մեկը սահմանը չի կրնար իր ուզած ձևով կտրել կամ Իրանը ընդհանրապես կտրել արևմուտքէն։ Ես կկարծեմ, այստեղ Իրանի եւ Ամերիկայի մեջ ալ որոշակի համաձայնություն կայ, ինչպես որ Հայաստան եւ Թուրքմենստան այս գազի պայմանագրերը, որով կը փորձեն հիմա կնքվել, անշուշտ Հայաստանը ուղղակի չէ, որ գիտեք, Իրանը պատժամիջոցներու տեղ դա գցած երկիր է։ Նույնիսկ եթե մեկը հասնենք մենք լավ արդյունքներու, թուրքմենական գազը տեղափոխենք Իրանի վրայով Հայաստան, անշուշտ այդտեղ նույնպես ամերիկյան համաձայնությամբ է, որ ամեն ինչ կլան։ Այսինքն Ամերիկան կկարծեմ, որ այս խաղերուն ետևն է Ամերիկան, եւ այս մեկը Ալիևը շատ լավ հասկացավ։ Մենք ի միջի այլոց այսօր մենք չմոռնանք նախագահ Թրամփ, այսօր նախագահ Թրամփն ալ ողջունեց հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի կնքման մոտեցման այս հնարավորությունները, պատմական հնարավորությունները, որ բաց չթողնվի։ Իսկ այսքան ճնշման տակ Ալիևը ուրիշ բան չունի ընելու, անպայման պիտի գայ եւ կկարծեմ արևմտյան, ամերիկյան, այսինքն Գրանադայի ստանդարտներով, Պրահայի մեջ ստորագրված պայմանավորվածությունները, որ ձեռք ձգված են, այդ ստանդարտներով տակ պիտի գայ եւ ստորագրէ։ Ոչ թե ես կկարծեմ, որ մենք, ես միշտ այս տարի կ'ըսէի, եթե Ալիևը ճիշտ չխաղա, շատ հնարավոր է Բաքվի գարուն մենք տեսնենք։ Այս բոլոր տվյալները կան Ադրբեջանի մեջ։ Գիտեք, Ադրբեջանը բազմաշերտ երկիր է, այնտեղ իսկապես դիկտատուրա է, խոսքի ազատություն չկա, կոռուպցիան իր ամենամեծ բարձր դրսևորումներ ունի, այդքան պայթյունավտանգ երկիր է, որ միայն պարզապես կոճակին կոխելը մնացած է Ադրբեջանի մեջ, իսկ Ալիևը, գիտեք, աղվես է, գիտե այս մեկը, կկարծեմ, որ վերջին վայրկյանին Ալիևը մեծ զիջումներ պիտի տայ եւ պիտի գայ խաղաղության պայմանագիրը ստորագրէ։ Եւ դուք նշեցիք, որ Միացյալ Նահանգների իմացությամբ է, հա, եղել այս զորավարժությունը, ինչու էր դա կարեւոր, որ Միացյալ Նահանգները տեղյակ լինի, եւ ինչու է թույլ տվել, Իրանը իր հակառակորդն է։ Դե ես կկարծեմ, որ Հայաստանի Հանրապետությունը անպայման կտեղեկացնէ իր, հատկապես որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ Հայաստանի ռազմավարական գործընկերն է, ես կկարծեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներուն համար ալ, երբ որ Ադրբեջանը դու կզսպես, անշուշտ անուղղակիորեն դու զսպած կլաս Ռուսաստանի ծանրակշիռ, Ռուսաստանի ազդեցության գոտիները կթույլցնես։ Մենք չմոռնանք, որ հիմա կարծեք, թե Թուրքիայի թուրքերը համաշխարհայինորեն կթույլնան Էրդողանի դիրքերը։ Տեսեք, ես ձեզ քանի մը տվյալներ տամ, որ կփաստե, որ այդ թուրքական դիրքերը կթույլնան։ Նախ կասեմ, որ երբ որ նախագահ Էրդողան ձեռնարկեց Իմամօղլուի ձերբակալումը, ամերիկյան կոնգրեսմենը հայտարարեց, որ նախօրոք տեղեկացված է, այսինքն համաձայնությունը արած է նախագահ Էրդողան Թրամփի եւ վերջ այս մեկը ձեռնարկած է։ Ես տեսեք հիմա արդեն այս մեկը թուլություն է։ Մենք չմոռնանք թուրքալեզու երկիրները, որոնք Թուրքիան կգարձեր, որ իր գերիշխանության տակ են Կիրգիզիստանը, Թուրքմենիստանը, Ուզբեկիստանը, Կազախիստանը, չմոռնանք անցյալ շաբաթ իրենք իրենց դեսպանատունները արդեն բացին Կիպրոսի մեջ, հարավային Կիպրոսի մասին է խոսքը, Կիպրոսի հանրապետության մասին է, իսկ իրենք դեռ կշարունակեն չճանչնալ հյուսիսային Կիպրոսը։ Աս առաջին շատ կարևոր բան է, թուրքական թեզերու հարված է, Աննանի պլանի չեզոքացումն է։ Երկրորդը, տեսեք, թուրքական նավերը շատ մեծ երազներ ունեին սոնդաժի, որ Միջերկրական ծովի արևելյան մասերու մեջ գազի պաշարներուն տիրանային, իսկ այս մեկն էր ամերիկյան, իսրայելյան, հունական եւ նույնիսկ Թուրքիայի դաշնակիցը համարվող Կատարը համագործակցաբար թուրքական նավերը վռնդեցին Միջերկրական ծովէն, թուրքական նավերէն մեկը ուղղուեցաւ դէպի Սոմալի, իսկ միւսը Սև ծով, այս երկրորդ, երրորդ Հունաստանի մեջ անցյալ շաբաթ տեղի ունեցաւ շատ մեծ զինավարժություն 11 երկիրներու ներկայությամբ, իսկ Թուրքիան չէր հրաժարված։ Հիմա այն ինչ դուք ասում եք, դա ինչ կապ ունի նրա հետ, որ Միացյալ Նահանգների իմացությամբ է հայ-իրանական սահմանին եղել այս զորավարժությունը։ Այսինքն ես կուզեմ ասել, որ Թուրքիայի, Ամերիկան այդ երկիրները, որ հիմա կփորձէ թե Ռուսաստանի, թե Թուրքիայի դիրքերը թուլացնել Հարավային Կովկասի մեջ։ Եւ պատահական այս կկարծեմ Հայաստանը անպայման համադրած կլա Ամերիկայի Միացյալ Նահանգներուն հետ, մեր ուժերեն վեր են անշուշտ մենք Իրանի հետ այսպիսի զինավարժություններ կատարենք եւ առանց Ամերիկայի Միացյալ Նահանգներու տեղեկության։ Մենք միայն շահեկան դիրք կողմ ենք այստեղ, մենք ալ Իրանն ալ։ Եվ այսինքն անպայման հրամեցեք։ Ըստ ձեզ Ադրբեջանը այս զորավարժություններից ինչ հետևություններ արեց։ Հետևություններ արեց, որ անշուշտ մենք չմոռնանք հայտարարությունը Ալիևի, սա որ եթե Հայաստանը միջանցք չի տար մեզ, մենք կարանք Իրանով անցնենք։ Ամենամեծ հայտարարությունը այս էր, այսինքն միջանցքի այդ կորիդորի երևակայությունը, այդ երազներ Ալիևի արդեն իոթս ցնցած են։ Ոչ մեկ միջանցք, ոչ մեկ իններորդ գետ։ Ինքը բացի բաց հայտարարած չէ վերջերս, որ մենք եթե Հայաստանը ճանապարհ չտա, մենք Իրանով կանցնենք։ Դուք արդեն Իրանով կանցնիք, նորություն մեզ էս է։ Այսինքն հիմա դուք տեսնում եք Ալիևի կողմից հարձակվելու, ինչ որ էսկալացիայի գնալու միտումներ, թե ոչ։ Նարեկ ջան, ես շատ կշփվի մեր շրջապատի մեջ մայրեր, քույրեր, իրենց զավակները բանակի մեջ կծառայեն եւ իրենց աչքերը միշտ վախով լեցուն է եւ հայկական որոշակի ուղղվածություն ունեցող մեդիա անընդհատ կկրկրե էսկալացիա, էսկալացիա։ Այսպիսի աշխարհաքաղաքական իրավիճակի մեջ ոչ մեկ հնարավորություն էսկալացիայի, բացարձակապես էսկալացիայի հնարավորություն չունի Ադրբեջանը։ Երբ որ աշխարհը այսպիսի օրերու մեջ ենք ասի, հատկապես տնտեսական ճգնաժամ, գիտեք, համաշխարհային պատերազմ է հիմա տնտեսական։ Այսպիսի իրավիճակի մեջ հնարավորություն չկա այսպիսի պատերազմի մը։ Եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ալ իր ամեն ծանրակշռությամբ կուզե այստեղ տարածքաշրջանի մեջ խաղաղություն տիրե։ Իրան-ամերիկան հարաբերությունները, այսինքն տեսեք հիմա կփորձե Ամերիկան, Իսրայել, Թուրքիա մերձացում կտեղի ունենալ, կփորձե բոլորը, չէ՞, իսկ Ուկրաինայի մեջ չի կրցավ։ Այսօր իմիջիայլոց 25 միլիարդ դոլարանոց փաթեթ Անգլիան եւ Գերմանիան բաց թողեցին ուկրաինական պատերազմի ուղղությամբ։ Իսկ Հարավային Կովկասի մեջ ես կկարծեմ էսկալացիայի հնարավորություն չկա, որով Ադրբեջանի ուժերեն վեր է այդ մեկը արդեն։ Դե պարզապես Հասանովը զորքին զգոն լինելու ցուցում է տվել։ Ներքին սպառման համար ես կկարծեմ։ Ներքին սպառման համար ես, բոլորը ներքին սպառման համար է, որովհետեւ իրենք կտեսնեն Իրան, Հայաստան, երևի այս մեկը անդրադարձն է Իրան, Հայաստան զինավարություններու։ Ես կսպասեի, օրինակ, իրենք ալ հակառակ քայլ դիմեին, օրինակ, Ադրբեջան, սևենք թէ Պակիստան զինավարություն կատարվեր, այդ մեկն ալ չեղավ։ Ես այդ մեկը կսպասեի, որ շուտով հապճեպ ինչ-որ ձևական զինավարություններ կատարվեին Ադրբեջանի մեջ, Պակիստանի հետ, բայց Պակիստանն ալ հիմա նեղ դրության մեջ է, իսկ գիտեք, հարաբերությունները լարված են Իրանի հետ, Չինաստանի հետ, այդպիսի Հնդկաստանի հետ, կխուսափին բոլորը։ Իսկ ես կկարծեմ, որ եթե Իրան-Ամերիկա համաձայնությունը տեղի ունենա, իսկապես մեր աշխարհաքաղաքական արժեքը բարձրանալու է։ Ես միշտ կսեմ, Հայաստանը եւ Վրաստանը դառնալու են իսկապես չորս Սինգապուրի միջանցք, չորս Սինգապուրի միջանցք։ Սինգապուր երբ Սինգապուր դարձավ, երբ որ այդ ծովային միջանցքը Չինաստանը սկսավ իր բոլոր ապրանքները տանի այդ ուղղությամբ։ Հիմա ես կուզեմ քիչ մը խոսիլ Իրան-Ամերիկա հարաբերությունների մասին։ Եթե Իրան-Ամերիկա հարաբերությունները ինչ որ մեկ քայլ առաջ երթան, դեղ մեծ տուժողներ պիտի ըլլան, առաջինը Չինաստանը պիտի ըլլայ։ Գիտեք, Չինաստանը ինչ աժան գինով պետրոլ կվերցնէ Իրանէն։ Իսկ Իրանը պարտավորված է, որ Ամերիկայի հետ համաձայնության գնա։ Տեսեք, մեր հաջորդող 40 տարիներուն ընթացքին, Նարեկ ջան, աշխարհը պիտի անպայման անցում կատարէ դեպի ֆյուզիոն ռեակտորներու, այսինքն կեղծ արևներու։ Այս 30, եթե Իրան անպայման ժամանակի հետ պիտի պայքարի։ Հիմա որ ձևով մը համաձայնության հասնի, որ իր ընդերքը ծախի, այնտեղ ընդերքի մեջ գսի 300, 400 միլիարդ դոլարանոց հարստություն կայ Իրանի մեջ։ Եթե Իրանը այս սերունդը չկրնայ այդ համաձայնությունը կատարել, օր պիտի գայ 30-40 տարի վերջ, գիտեք, այդ ֆյուզիոն սիստեմը, հիդրոգենի էլեկտրոնները կխփվին եւ հիլիում կառաջանա։ Կեղծ արևներու սիստեմն է։ Իմիջիայլոց 38 երկիր երկար տարիներ ուսումնասիրություն կընեն Թուլուզի մեջ ֆրանսական, իսկ Ռուսաստանը այդ ծրագրէն դուրս մնաց, Թոքամակ անունով սիստեմ է։ Եւ Իրանը այս մեկը շատ լաւ գիտէ։ Չինաստանը այս մեկով շատ հետաքրքրված է, չինական ընկերությունները շատ ակտիվ ձևով այս կեղծ արևներու մասին ուսումնասիրություններ կատարեն։ Հաջորդ սերունդները մենք կրնանք, ես ու դուն չտեսնենք այդ մեր սերունդը, այդ թոքամաքերը, անսպառ էներգիայի աղբյուր է, որովհետեւ եւ շատ անվտանգ։ Անոր համար է, որ Իրանը ժամանակի հետ կը պայքարի հասնելու համար Ամերիկայի հետ ինչ որ համաձայնության։ Հիմա տեսեք, Ամերիկան եւ Իրանը իսկապես իրենց ամենատկար երևի վիճակի մեջ են։ Հիմա Իրանը, տեսեք, բոլոր իր պրոքսի ուժերը կտրված է, Հեզբուլլահը Սուրիայի մեջ, Իրաքի մեջ, Եմենէն հեռացան, իսկ Ամերիկայի մեջ Թրամփի վարչակարգի այս վերջին որոշումները տարիֆային, տեսեք, Ամերիկան 2.5 տրիլիոն դոլարանոց վնասի մտցուց։ Հիմա Ամերիկայի մեջ ինչպիսի ցույցեր են, մենք կտեսնենք, Նարեկ ջան։ Եւ ամեն մեկը երբ մը կուզէ, որ ինքն իրեն հերոս սարքէ։ Հիմա ամենալավ պայմաններէն մեկը Թրամփի հերոս սարքվելու, նախ Իսրայել Գազզեի մեջ պատերազմը կեցնելն է, երկրորդ Իրանի հետ որոշակի համաձայնության հասնելն է։ Եւ այս բոլորը մեր վրա իսկապես դրականորեն անդրադառնալու են իբր Հայաստանի Հանրապետության անվտանգության, տնտեսական, մեր ապահովության, եւ կկարծեմ մենք խաղաղության պայմանագրի մեջ մենք շատ մեծ գործ ունենք, մեր քո պէտք է արդյունաբերական հեղափոխություն կատարենք։ Նարեկ ջան, այսպես չի կարելի, Հայաստանի Հանրապետությունը իսկապես խցանված է հարկերով, տուրքերով, ժողովուրդը շատ ծանր իրավիճակի մեջ է։ Եթե մենք արդյունաբերական երկիրի ստատուս չանցնի, մեր ընդերքը չբանանք օտարերկրյա ընկերություններու, մեր վերջը լաւ չի լինի, ղեկավարությունը մեզ ուր կտանի։ Եվ անդրադառնանք Թուրքիայում ընթացող դիվանագիտական ֆորումին, որտեղ նաև ներկայ է Հայաստանի արտգործնախարարը եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի բանագնաց Ռուբեն Ռուբինյանը։ Դուք ընդհանուր հետևել եք հայտարարություններին, ելույթներին, շեշտադրումները ընդհանուր միջոցառման, արդյոք ուղղված են տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը, թե ոչ։ Այո, ես ուշ-ուշով կհետևեմ, անշուշտ, հանդիպում կատարեցաւ Ռուբին Ռուբինյանցի եւ Սերդար Կլիչի միջեւ հատուկ բանագնացներու, իսկ քիչ առաջ տեղի ունեցաւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության փոխնախարար Վահան Կոստանյանի եւ Թուրքիայի արտգործնախարարության փոխնախարար Այշե մականունի, չէ, ազգանունը չեմ հիշեր, հայտարարություններ ես լսեցի, բոլորը ուղղված են հայ-թուրքական սահմանի բացման ուղղությամբ, նորմալացման ուղղությամբ, խաղաղության պայմանագիրի արագացման ուղղությամբ։ Մենք միշտ ըսած ենք, Նարեկ ջան, Թուրքիան ամենամեծ շահողներէն պիտի ըլլայ Թուրքիայի Հանրապետությունը այս խաղաղության պայմանագրի ստորագրումէն, որովհետեւ միայն Թուրքիան օգտվելու է տնտեսական հարցերով, նույնիսկ Ադրբեջանը շատ դուրս մնալու է, որովհետեւ եթե Միջին Ասիայէն ապրանքները տեղափոխվին դեպի Հայաստան, Թուրքիա, միջին միջանցքը անպայման աշխատելու է, միջին միջանցքը շատ մեծ արժեք պիտի դառնա։ Տեսեք, արդեն մեծ հետաքրքրություն կա, ինչպես որ մեր ղեկավարն ար միշտ կնշե պարոն Սարգսյանը, ֆրանսիական ընկերությունները շատ մեծ հետաքրքրություն կցուցաբերեն աս ուղղությամբ։ Ես կկարծեմ, որ այս միջին միջանցքը պիտի շրջանցի Ադրբեջանը։ Ադրբեջանը շատ երկար տարիներ վեճ ինքը որ այս տարածաշրջանային պրոցեսներեն Հայաստանը դուրս ձգեց, հիմա կկարծեմ, որ կարգը իրն է, ինքը դուրս մնալու է բոլոր այս տարածաշրջանային ձևավորվող նոր կոմունիկացիոն կապերեն, հյուսիս հարավեն կամ Միջին Ասիայեն դեպի Եվրոպա երկարաձգվող ճանապարհներեն, վերջը վերջո, երբ որ Իրանը համաճարակ կհասնի Ամերիկայի հետ, բոլոր ճանապարհները անցնելու են Իրանով, մտնելու են Հայաստան, Հայաստանով կգնա երկճղվի, մեկ մասը կանցնի Թուրքիայով դեպի Եվրոպա, մեկ մասը Վրաստանով, Սև ծովով, այսինքն ժամանակը ինքը կորոշե, իսկ այստեղ Ադրբեջանը ամենաանբարենպաստ դիրքը ունի, որովհետև Ադրբեջանը սահման չունի ուղղակի ցամաքային Միջին Ասիայի երկրներու հետ։ Ադրբեջանը վերջը Կասպից ծովն է, իսկ ծովային տրանսպորտը, գիտեք, անընդհատ տեղափոխվի ծախսալից է, իսկ այդտեղ ժամանակի կորուստ է եւ դրամներու կորուստ է։ Անոր համար ես կսեմ, որ մենք ամեն ձևով պետք է մեծ հույսեր կապենք Ամերիկա եւ Միացյալ Նահանգները եւ Իրանի համաձայնություններում, որովհետեւ շատ մեծ օգուտներ քաղելու է Հայաստանը։ Իսկ Թուրքիայի համար, տեսեք, այս ֆորումը շատ կարևոր ֆորում է, ի միջի այլոց Եվրոմիության ընդլայնման հարցերով հատուկ կոմիսարը բոյկոտեց եւ չգնաց, որովհետեւ պատճառաբանեց, որ Իմամօղլուն բանտն է եւ չգնաց, չի ներկայանալու։ Ես կկարծեմ, որ շինիչ է, ամեն ինչ, նույնիսկ դանդաղ քայլերով, բայց դեպի նորմալացում պիտի երթա հայ թուրքական հարաբերություն։ Ամենամեծ խթանը հարաբերություններու նորմալացման, ակտիվացման անշուշտ խաղաղության պայմանագիրի ստեղծումն է։ Եթե խաղաղության պայմանագիրը չստեղծվի, մենք անընդհատ միայն կհանդիպենք, ռեալ ինչ որ արդյունքներու չենք հասնելու։ Թուրքիան ես կպնդեմ, թե մինչև հիմա, եթե ռեալ ինչ որ պայմանագիր չլա, թուղթ չլա ստորագրված, Թուրքիան չի բանալու սահմանը Հայաստանի Հանրապետության հետ եւ միայն կմնանք շփման մակարդակի եւ բարի ցանկություններու մակարդակի վրա։ Թուրքիայում այսօր Անտալիայում երկու հայտարարություն է հնչել նույն պաշտոնյայի կողմից։ Սրդար Քըլըչը հայտարարել է, որ ադրբեջանական լրատվամիջոցի հետ զրույցում նշել է, որ Նիկոլ Փաշինյանը նույնպես սահմանադրությանը փոխելու վերաբերյալ հայտարարություն է արել, այս համատեքստում Հայաստանը կկատարի անհրաժեշտ փոփոխություններ իր սահմանադրության մեջ, եւ հետո արդեն հայկական լրատվամիջոցի հետ զրույցում նշել է, որ Հայաստանի սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելը դա Հայաստանի ներքին հարցն է, Հայաստանի ժողովուրդը եւ ինստիտուտները պետք է որոշեն ինչպես եւ երբ իրականացնեն այդ փոփոխությունները։ Նույն պաշտոնյայի կողմից ընդամենը մի քանի ժամ էլ չի անցնում այս հայտարարությունների արանքը, սա ինչ է նշանակում, ինչպես է այսպես տարբեր մեկնաբանություններ լինում, սա ինչ է նշանակում։ Տեսեք, Նարեկ ջան, միշտ թուրքական պաշտոնական հայտարարությունները զգուշ են, չեն ուզեր նեղացնել Ադրբեջանին։ Ես ձեզ ասեմ, երբ որ Հայաստան-Թուրքիա սահմանը վերջերս բացվեցավ եւ 4 բեռնատարներ ուղղվեցան դեպի Սիրիա, թուրքական արտաքին գործերու նախարարությունը պարտավորված բացատրագիր ուղարկեց Ադրբեջանի արտաքին գործերու նախարարության եւ այս պատճառով թուրքական ընդդիմությունը փոթորկած էր, որ ինչու դուք հսկա Թուրքիա եւ Ադրբեջանին կուզենք ինչ որ բան բացատրեք։ Երևի նույն տրամաբանությամբ է։ Եւ տեսեք, որ Հական Ֆիդան եւ Ռոբիո վերջը հանդիպեցան Ամերիկայի մեջ, նույնպես թուրքական հայտարարության մեջ ոչ մի նշում չի կար, որ Հարավային Կովկասի մասին ինչ որ միտքերու փոխանակում տեղի ունեցած է։ Թուրքական պաշտոնական լրահոսը, թուրքական պաշտոնական հայտարարությունները միշտ զգուշ են աս հարցերով։ Երևի Էրդողանի հատուկ հանձնարարություններն են, որ չնեղացնե իր փոքր եղբոր Ալիևին։ Հա, բայց նա աղմկահարույց հայտարարություն է անում, օրինակ, ասում է, Նիկոլ Փաշինյանը նույնպես սահմանադրության փոփոխության վերաբերյալ հայտարարություն է արել, այս համատեքստում Հայաստանը կկատարի անհրաժեշտ փոփոխություններն իր սահմանադրության մեջ, իսկ թուրք-ադրբեջանական կողմի պատկերացմամբ անհրաժեշտ փոփոխությունը դա անկախության հռչակագրի խմբագրումն է։ Հիմա իսկապես այս մեկը մեր Հայաստանի Հանրապետության գործն է, հետո վերջը, վերջին հաշվով Նիկոլ Փաշինյանով չէ որ հարցը կլուծվի, կա սահմանադրական դատարան, կա խորհրդարանի որոշում, կա վերջը վերջը ժողովրդի հանրաքվեն, Այսինքն վերջ թեկուզ Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունը սևենք թե փոխեց, այսինքն սահմանադրությունը վերջին հաշվով Աստվածաշունչ չէ, Նարեկ ջան։ Հնարավոր է վաղ սահմանադրությունը փոխենք եւ մենք վաղ հատկան ուժեղանանք, զորանանք, որ մեկ կողմ դնենք սահմանադրությունը եւ մեր արդար իրավունքները ետևեն երթանք։ Մենք այդքան ալ կառչած չմնանք այդ մեկին, դոգմաներ չեն սահմանադրությունները, սահմանադրությունները վերեն իջած գրքեր չեն մեզի, Աստվածաշունչ չէ կամ Սուրբ Գիրք չէ։ Այսօր կփոխեց, վաղ ետ կփոխեց, բայց Նիկոլ Փաշինյանով չէ, որ մենք պիտի փոխենք սահմանադրությունը։ Հայաստանը օրենքներու երկիր է, ինչքան ալ մեր դատական համակարգը խախտված է, խայտառակ վիճակի մեջ է, բայց վերջի հաշվով ժողովուրդը իր խոսքը կրնա այստեղ ասել, սահմանադրական դատարանը իր խոսքը կասե, իր վետոն կդնե։ Բայց նորէն կ'ըսեմ, թուրքական լրատվական միջոցները, թուրքական պաշտօնական հայտարարությունները շատ զգուշ են Ադրբեջանի հետ կապված ամենափոքրիկ հայտարարության նույնիսկ։ Շատ միշտ անտի-ադրբեջանական ոչ մեկ հայտարարություն դուք չէք կրնար տեսնել պաշտօնական լրահոսի մեջ թուրքական։ Իսկ ընդդիմությունը անընդհատ կքննադատէ Ալիևին, հաճախ Էրդողանը կնմանցնէ, օրինակ, դիկտատոր Ալիևին, հաճախ ընդդիմադիր ալիքները։ Հայազգի ռուսաստանաբնակ լրագրող Մարգարիտա Սիմոնյանը մի այսպիսի հայտարարություն է արել. Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ հարաբերությունների վատթարացման դեպքում Հայաստանը որպես պետություն կարող է դադարել գոյություն ունենալ։ Դուք սա ինչպե՞ս եք մեկնաբանում ռուսական պետական լրատվամիջոցների գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանի այս հայտարարությունը։ Հայ ժողովուրդը 5000 տարի է գոյատևող ժողովուրդ է։ Այդքան ալ մեզ համար կարևոր չէ Մարգարիտա Սիմոնյանը ինչ կհայտարարէ արդու, իրգուն ինչ կհայտարարէ, Պուտինն ինչպիսի հանձնարարություններ կառնէ, կամ Լավրովին։ Լավրովն ալ կսեր, չէ, կսեր, հայտարարություն լսեցի ես Լավրովին, կսեր, երբ մենք երբ որ ուկրաինական ճակատի մեջ մեր գործերը դասավորենք, անպայման պիտի վերանայենք մեր հարաբերությունները Հայաստանի, Վրաստանի եւ ինչ որ չափով Ադրբեջանի հետ։ Ես այդքան ալ լուրջ չեմ համարել, Ռուսաստանը իր հարցերով տարված է։ Ես քիչ առաջ ըսի, ինչպես որ ըսի, 25 միլիարդ դոլար արդեն փոխանցում եղած է ուկրաինական ճակատի վրա։ Ռուսաստանը թող երթա իր զինվորները կշտացնե, հյուսիս կորեացի զինվորներուն ռուսերեն խոսից թող սորվեցնե, որ իրենց համար կռվին։ Այսինքն, այդքան ալ մեկնաբանության արժանի խոսք ա չէ, Նարեկ ջան, իմ կարծիքով մեկը։ Մարգարիտա Սիմոնյանը, գիտեք, պաշտոնական Պուտինի խոսնակն է։ Այդքան բան մեզ այդքան ա չէ դա կրել։ Մարգարիտա Սիմոնյանը ինչ կսե, ինչ չսեր, վեր ինքը գսե, նա թող լսե։ Բայց նա ամեն դեպքում հայկական արմատներ ունի, ինչու է, օրինակ, իր հետ առնչություն ունեցող, հա, պետության մասին տենց սպառնալիքներով խոսում։ Մարգարիտա Սիմոնյանին պես, նախ ես չեմ կարծել, որ Մարգարիտա Սիմոնյանը լրագրող է։ Մարգարիտա Սիմոնյանը ինչ որ թեղին մամուլի աշխատող է ինձ համար։ Եւ այդպիսի ալիք, որ բոլոր աշխարհում մեկ արգելված է։ Բայց եվրոպական երկրներում մեջ Russia Today, օրինակ, չի սփռվիր, փակ ալիք է։ Այսինքն մեկուսացած կղզի է։ Ինքը իր ազգին կը դավաճանե Մարգարիտա Սիմոնյանը, այդքան բան։ Դավաճան է Մարգարիտա Սիմոնյանը ինձ համար, ուրիշ ինչ որակում տամ Մարգարիտա Սիմոնյանին ես։ Մեկ հատ մեծ դավաճան, մեծ ալ չէ, մի հատ ջղջիմ դավաճան ասենք։ Մեծ դավաճանն ալ մեծ գործ ըրած, այսինքն ջղջիմ է։ Բայց այնուհանդերձ կա այդտեղ ինչ որ հիմք, թե ոչ, նման պնդում անելու համար, որ եթե Ռուսաստանի եւ Հայաստանի հարաբերությունները վատանան, Հայաստանը կդադարի գոյություն ունենալ։ Նարեկ ջան, տեսեք, ռուսական պրոպագանդա այդպիսի է, որ միշտ հայ ժողովուրդը վախի մեջ կպահէ։ Մենք լավ հիշենք, Ռուսաստանը կսե, եթե մենք հեռանանք, թուրքերը հարձակելու են, թուրքերը ձևչարդելու են, եւ պատահական չէ, որ այսօր, եթե մենք Ծիծեռնակաբերդ ունենք, ռուսերը մեր վրա ողբալ են կամ խջալ են, չէ, այդ ուղղակի հոգեբանական ճնշման արդյունք է, որ տեսեք, եթե մենք չլանք, դարձյալ ցեղասպանություն կկատարվի։ Ռուսաստանը իր այս կեղտոտ խաղը տակավին կշարունակէ, ռուսերը մեզ չեն կրնար վախցնել։ Մենք այդ վախի շրջանը անցել հայ ժողովուրդը, մենք 5000 տարվա խորքէն եկած ժողովուրդ ենք, իրենք ով են, որ մեզ վախցնեն իրենց հայտարարություններով։ Եւ եթե իրենք, հավատացեք, եթե իրենք, օրինակ, իրենց այդ անիծյալ բազան, որ 102-րդ բազա կը կոչուի, ռադ ըլլայ Հայաստանը, մենք ավելի հանգիստ, ավելի հարմար լեզու կգտնենք Արևմուտքի հետ եւ Թուրքիայի հետ։ Իրենք այդտեղ խանգարող ֆակտոր են։ Իրենց ամենամեծ վախերէն մեկն է, որ հայ-թուրքական մերձացում տեղի ունենա, որովհետեւ իրենք ամենամեծ տուժողն են։ Նույնն այդ է, որ հայ-Իրան-Ամերիկայի հարաբերությունները բարելավվին եւ այդպես նորէն իրենք տուժելու են Հարավային Կովկասի մեջ։ Այս երկու հիմքերու վրա է, որ իրենք կը խաղան, իսկ այս երկու բաները, պարամետրերը արդեն լուրջ առաջընթաց կայ, ըլլայ Իրան-Ամերիկա հարաբերություններու մէջ, ըլլայ Հայաստան-Թուրքիա հարաբերություններու մէջ։ Ես կը կարծեմ, թէ Ռուսաստանի յայտարարութիւնները աւելի պիտի սրուին, ինչքան Իրան-Ամերիկա հարաբերությունները ընթացք կ'առնեն, մէկ քայլ առաջ կ'երթան, կամ հայ-թուրքական հարաբերությունները կը սկսին աւելի որոշակի ձեւ ստանալ, ռեալ ձեւ ստանալ, ես կը կարծեմ, ռուսական յայտարարութիւնները աւելի պիտի սրուին, աւելի ագրեսիվ պիտի դառնայ Ռուսաստանը, որովհետեւ գիտէ ինք իր վերջն է դա Հարաւային Կովկասի մէջ։ Ինչ առումով է աւելի ագրեսիվ դառնալու։ Իր յայտարարութիւններու մէջ, ես չեմ կարծեր ոչ մէկ, ինքը իր մաքսիմալը Ռուսաստանը արդեն ըրաւ, Ղարաբաղէն մեր քոյրերը, եղբայրները վտարեց, իր մաքսիմալ կեղտոտութիւնը արդեն Ռուսաստանը ըրաւ։ Իսկ ինչ կը մնայ, կու գան խումբեր, հիւսիսային փոթորիկ է, հիւսիսային քամիներ էին, գիշեք, փորձեր պիտի կատարէին հեղաշրջման բան։ Հինգերորդ չարասիւնը կը կարծեմ, որ կրնայ ակտիվանայ, բայց ինքը ոչ մի փողոցը իրենցը չէ։ Հնարաւոր է, որ ակտիվացնեն, հնարաւոր է, որ ինչ-որ նոր ֆիգուր ստեղծեն իրենք ապագայի 26-ի ընտրություններուն, բայց իմ խորին համոզմամբ եւ մեր կուսակցության խորին համոզմամբ իրենք ոչ մէկ շանս չունին։ Հայ ժողովրդի մօտ իրենք իրենց երազներու, ինչ որ իրենց ձգտումներու այդ բոլոր պատերը քանդած են հայ ժողովրդի հետ։ Իրենց կամուրջը կտրուած է, այրած է աւելի ճիշդը։ Հայ ժողովուրդը ոչ մի ձեւով չի վստահեր այլեւս նախկիններուն, ոչ ալ այս ներկաներուն, այսինքն սեւերու եւ սպիտակներու մենք այս հասկացողով ենք դուրս ելնենք, որ երրորդ ուղղութիւն կայ այս երկրի մէջ, կան նոր ուժեր, կան նոր ձեւավորվող ուժեր, կան աւելի ուժեր, որ իրական ազգային ջիղերով, ազգային պատկանելիությամբ են, երկրի ապագայի մասին կը մտածեն, երկրի արդյունաբերության մասին կը մտածեն, տնտեսական բարգաւաճման մասին, իր ապահովության բարձիկները շատցնելու մասին մտածող ուժեր կան այս երկրի մէջ։ Եւ 2026-ի մէջ կը կարծեմ, ընտրությունները կը կարծեմ, որ շատ ճակատագրական պիտի ըլլան Հայաստանի ապագայի համար, եւ Հայաստանը պիտի ունենայ լրիվ նոր քաղաքական միջավայր, աւելի կիրթ, աւելի զուսպ, աւելի գիծերը գծուած։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։